Բարի լույս, սիրելի հետևորդներ ջան, ես իմ կոֆեն դրել եմ եփվելու։ Վաղ առավոտյան ժամերն ա, կոֆես խմելուց հետո գնալու եմ մեղուների հետ աշխատեմ։ Այս ընթացքում ձեզ չեմ միանա, կվերջացնեմ ու երկրորդ կոֆեով ձեզ կմիանամ։ Մի քիչ էլ թողնեմ։ Կոֆես եփեց։ Ստեղ չեմ լցնում, սիրելի հետևորդներ ջան։ Ուզում եմ գնալ միջանցքում նստել։ Ստեղ եմ իմ կոֆեն խմելու, համ էլ գործ ունեմ անելու։ Համ կոֆես կխմեմ, այս օրերին մնացել էր շարելու, ու սենց թարմ ա մնացել։ Մի հատ լցնեմ կոֆեն։ Ես տեղավորվեցի դիվանի այս անկյունում։ Կոֆես կում-կում կխմեմ, մալինան էլ կշարեմ։ Մի հատ ցույց տամ, թե էս ինչքան ընտիր ա։ Քանի որ ես հասցրել եմ արդեն շարել, անցնեմ մյուսին։ Դեռ բերանը չեմ փակում, թող օդ խաղա։ Ստեղ քրտնել արդեն միրգը։ Սառնանից որ հանում ենք, քրտնում ա, չէ՞։ Էս էլ սառնանում էր վերևի մասում, սա մրգերի բաժնում, սա ամենավերևը։ Ու այս օրերին իրա թարմությունը լավ պահել ա։ Մեղուների հետ աշխատելը մի փոքր հետաձգեմ, քանի որ այս գործն էի հետաձգել, առաջ տանեմ։ Սենց սիրուն շարեմ, հատիկ-հատիկ, պոչիկներից եմ բռնում, որ իրանց չվնասեմ։ Շատ լավ պահպանվել ա այս օրերին, դրել էի ու մնացել էր, մինչև կոֆեն կեփեր։ Ասեցի մի հատ սառը ջուր խմեմ, քանի որ հենց առավոտից շոգն ա բռնել։ Մեկ էլ նկատեցի, որ այս գործը մնացել ա։ Ասեցի, լավ, դե համ կոֆես կում-կում կխմեմ, համ էլ կշարեմ։ Քիչ էլ մնա հովանա։ Տան դուռը բաց ա, պատուհանները բաց են։ Գեորգինաները բերել եմ ստեղ, սիրելի հետևորդներ ջան, էս կողմն ա։ Վերևից ցույց կտամ, հենց որ էս գործս անեմ, շարեմ մալինան, մի հատ էլ իմ սեղանը վերևից ցույց կտամ։ Այ, պոկվեց։ Միջուկը դուրս եկավ։ Էս էլ անուշկան եմ, ընտիր ա։ Շատ համով ա, թթու քաղցր։ Մանր ու խոշոր հատիկներ ա։ Այսինքն սկսել են թուփը մի կողմից քաղել, բերքը հավաքել, ինչ կա, չկա, քաղել են։ Չեմ դժգոհում, լավն ա, հետաքրքիր ա, պարտադիր չի, որ ամբողջ բերքը խոշոր լինի, բայց անցած անգամ որ գնել էի, բոլորը խոշոր էր, հավանաբար տեսակից ա, սա լրիվ ուրիշ տեսակ ա։ Շատ զգուշորեն եմ ուզում շարել, որ լավ պահպանվի։ Հենց իր այս պոչիկները, այս տերևները վրան շատ հետաքրքիր կլինի։ Ես դեռ այստեղ եմ, մալինան եմ շարում, ստանալով իմ ծաղիկների նուրբ էներգիան, նաև ձեզ եմ փոխանցում այս քնքշությունը, իրենց նուրբ էներգիան թող ձեզ փոխանցվի էկրանից այս կողմ, այդ կողմ։ Ես իմ կոֆեն Սաթենի հետ խմեցի, ասեմ, որ այս ընթացքում տեսազանգ ունեցա և իմ կոֆեն իր հետ եմ վայելել։ Միացավ իմ կոֆեի ժամին, այսինքն, որ ինձ շատ ուրախացրեց։ Այսքան շարել եմ արդեն։ Ասեցի, որ այս գործին եմ, երեխեքն էլ նայեցին, շատ խոսեցինք, մի պահ գործս թողեցի, սկսեցի զրուցել։ Հիմա շարունակեմ, այսենց սիրուն շարում եմ։ Լավն ա, բոլորը լավն ա։ Երկրորդ շարն եմ լրացնում, երևի երրորդ շարն էլ գնա։ Ուզում եմ ցույց տալ, որ բոլորը լավ որակի է, ընտիրություն է ուղղակի։ Պոչիկներից բռնում եմ և նույն ձևի շարունակեմ։ Հա, ինչ ես բարկանում։ Մաքրում եմ տեղը, ճուտիկների տեղը։ Կոֆես թողած եկել եմ տեղդ եմ մաքրում, այ թուխսիկ։ Դու իմ վրա բարկանում ես, աղա ջան։ Հեն որ ասում ա բարկանում ես, աղա ջան։ Ահա, ոտիս առաջը մաքրեցի, ձուն եփել եմ, սիրել հետևորդներ ջան, ցորենի բոչկը նստի ա, կճեպները միանգամից ցորենի բոչկի մեջ, նաև իրանց կերն ա այստեղ։ Ահա։ Հիմա բոչկին խփեմ, ջարդեմ ձուն։ Մեղուներին նայեցի, սիրելի հետևորդներ ջան, ահա որ շոկը բռնել ա։ Եկել եմ տուն, ասեմ որ այդ ընթացքում թևավոր շոր էի հագել, խեղտոցեր ուղղակի, ասի թևավոր շոր հագնեմ, որ թևերը շատ չվառվի, էլի։ Բայց թե ասեմ շորի տակիցն էլ ա վառում, այնքան արևն ուժեղ ա, մաշկի գույնը փոխում ա, նաև շորի տակից։ Ինչքան էլ ուզում ա ես, ասենք, իմ ձեռքերը խնայեմ, բան ասեմ, վայ, կին եմ, սիրուն մնա մաշկս, բան, վերջը տանից դուրս եմ գալի, գործի եմ գնում, այսօր էլ եմ գործի գնալու, էս այս մի երկու բանը կարևոր անեմ, մի հատ էլ էլի իրար հետ կոֆե կեփենք, կխմենք ու ես գործի կգնամ։ Այս էլ սպիտակուցի հետ թե որ գնում ա, ճիշտ էլ արի, ասեցի համ գամ ձեր հետ զրուցեմ, համ էլ էն ա ամենաառաջ ճուտիկներիս ձուն ուտացնեմ, էս կճեպն էլ էտա կմնա աստի հավերի ցորենի հետ, սենց կգնա իրանց կլինի, էլի։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, թե ինչու մեղուների հետ աշխատելիս ձեզ չմիացա, այդ շատ շոկի պատճառով հեռախոսը չի դիմանում, տաքանում ա ու սևանում ա էկրանը։ Մի քիչ փորձեցի բան, մի երկու բան խոսեցի նույնիսկ, հա, հետո տեսա, չէ, 5 րոպե չքաշած էկրանը սևացավ, առանց էն էլ հեռախոսս վնասված ա, գիտեք, կհիշեք շատերդ, որ հեռախոսից մեջքը վնասված ա, սիրելի հետևորդներ ջան, մի տեսակ ասեցի, հանկարծ մի բան չլինի էլի, ես ձեզանից չընկնեմ, դուք ինձանից։ Ահա, էլի կճեպի հետ ահագին գնում ա, այսենց որ մաքրում եմ, ստեղ էլ արևն ընկավ էս մի կողմը, լավ ա, ձուն մաքուր ա, պատրաստ ա, որ ճուտիկներս ուտեն, սիրելի հետևորդներ ջան, վայ, նենց եմ հոգնել, մի քիչ այս բոչկի վրա հենվեմ, ասեմ, որ եկել եմ տուն, նաև այդ թևավոր հագուստը հանել եմ, մի հատ էլ ցայվել եմ, մազերս դեռ թաց ա ու պիտի գնամ աշխատանքի, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա մի հատ ձուն էս կողմը դնեմ, էն կառոպկեն էլ ա աստեղ, որ ցույց տվեցի առաջի օրը, ասեցի, թե քանի ճուտիկ ա դուրս եկել, ի դեպ ասեմ, այդ վլոգս այսօր առավոտն եմ տեղադրել, դիտումները տենց ոնց որ մի քիչ քիչ ա, երևի սովոր չեք, որ այդ ժամին վլոգներ եմ տեղադրում, ովքեր դեռ չեն հասցրել դիտել իմ այդ վլոգը, որտեղ ասում եմ, թե քանի ճուտիկ ա դուրս եկել, հենց վերնագիրն էլ դա է, քանի ճուտիկ դուրս եկավ, եթե բաց եք թողել, ապա նայեք, որպեսզի այդ հետաքրքիր պահերը դուք նույնպես դիտեք և արդեն ամեն բան ձեզ պարզ լինի, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա աստեղ մի քիչ էլ մաքրություն կատարեմ, թուխս մայրիկը այն կողմը, այն անկյունն ա գնացել, երևի տեղ ա բացարել, որ ես ստեղ իրա տեղը մաքրեմ, մի հատ ավիլ քսեմ էլի, ավիլ, այս ավիլն ա, սովորական, իսկ թե մարգանցովկայի ջուրը ինչ օրն են գցել, պա, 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 էդ էլ պետք ա փոխեմ, լա մի հատ բարձրացնեմ, էն որ նենց պլպլալ է տալիս եմ, չէ, նախ խմել են, ահա այնքան ա մնացել, ահա ուտակի մասը արդեն կեղտոտված ա։ Էդ ես կփոխեմ, մի քիչ ուզում եմ էս ամեն բանը արագ կազմակերպեմ, որից հետո կոֆե եմ ուզում եփեմ, կոֆես է կխմեմ ու կգնամ գործի արդեն։ Ստեղ մաքրեցի։ Իրանց էս կողմ բերեմ, տես աղցիկն էլ ձեռս վերցնեմ, որ այդ ձուն ուտելու պահը նույնպես շատ հետաքրքիր ա, Այսօր էլ ստեղ իրանց կթողեմ, իրիկունը 8 ժամի կտեղափոխեմ, ցերեկով չի լինի, համ էլ այս պահին համ ժամանակ չկա, գործից հետո նույնպես չի լինի, դա գիշերով են անում, գիշերով թուխս երբ որ ծվարանում, մեզ ավելի հեշտ ա լինում, թե իրան բռնելը, թե ճուտիկներին հավաքելը, սիրելի հետևորդներ ջան, դե հիմա այս կողմից էլ մի հատ ավելի քսեմ, հա, թաց ա մազերս, համ էլ այս ընթացքում մազերս կչորանա, որ մազերս թաց վիճակով չգնամ աշխատանքի, չնայած երիտասարդ տարիներին մազերները սաղս էլ այդ տարիքում լվացել ենք ու թաց-թաց տնից դուրս ենք եկել, բայց թե ժամանակ ունեմ, նաև մազերս կչորանա, փչովի ֆեն ունեմ, չեմ ուզում, որ ասենք փչովի ֆենով չորացնեմ, առանց են էլ այնքան շոգ ա, սենց օդի ջերմաստիճանից ինքը կչորանա։ Ահա, դուրսիկ, համեցեք, համեցեք, կերակրման ժամն է, բայց մի հատ քշեմ իրանց էս կողմ, եկեք, давайте, давай, գնա, գնա դե, գնա, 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 ահա, դար ճուտերիդ, կանչի, հատ-հատ կանչի, անուններ ես դրել, կանչի, չարտիկը, մարտիկը, մոխրոտիկը, ջայլամիկը, պինգվինիկը, ես անուններ եմ դրել, հա, որն է, որ մնում են, դե եկեք, եկեք, գնացեք, գնացեք, ահա, ապրեն իմ ճուտիկներ, արդեն մաքուր տեղը պատրաստ ա, որ ձուն տա, մարկանցով կան, այս պահին չեմ փոխում, մինչև իրանք ձուն կուտեն, այդ ընթացքում ես կփոխեմ։ Տես աղցիկս վերցնում եմ։ Սովածացել է, բա սոված ոնց էիք քնել։ Այս խոշոր կտորները թուխսը մանրացնում ա, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, ձուն լավ, դեղին ձու ա, հեսա, ընտիր։ Որմայեն լավ են ուտում, վայ, վրան լցվեց։ Որմայան լավ են ուտում, սիրելի հետևորդներ ջան, ճուտիկները շուտ են մեծանում, հա, ձեռիցս ստանում ես արդեն, բերել եմ, բերել եմ։ Այսօր արդեն այս երրորդ ձունը ասեմ մի հատ առավոտ շուտ, որ վեր եմ կացել մինչև իմ կոֆե եփելը, մի հատ էլ մեղուներին նայելու ընթացքում, դե քանի որ այն երկար ա տևում էլի, եփած ձու կար, եկել եմ համ սառը ջուր եմ խմել, համ էլ իրանց եմ տվել այդ ձուն, այս երրորդ ձունն ա։ Օրը 5 հատ ձու են ուտում, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, հիմա ես մի հատ բարձրանամ, մի հատ էս սենց նայեք, ահա։ Այսենց, լավ ա, շատ լավ ա։ Դե արդեն ես զբաղվեմ մարկանցովքի ջուրը սարքելով։ Վազքով, վազքով դեպի կոֆեի մոտ։ Լավ հասցրեցի, դեռ եփվելու տեղ ունի, սիրելի հետևորդներ ջան, որ այդ օրը աշխատանքի եմ լինում։ Կարելի ասել իմ բոլոր գործերը վազքով եմ անում, վազքի մեջ եմ լինում, բառից բուն իմաստով։ Վազում եմ էս կողմ, վազում եմ էն կողմ, ուզում եմ, որ ամեն բան տեղը տեղին անել, որ խիղճս հանգիստ գնամ իմ աշխատանքին։ Դուռը բաց եմ թողել, այ, հեսա քամին կդղկացնի, գալիս եմ։ Կոֆես գնալու եմ, էլի միջանցքում եմ խմելու։ Նոր այդ ժամանակ դուռը կբացեմ, ասեցի մի քիչ էլ ձեր հետ զրուցեմ։ Մի լավ խոսք կա, չէ, որ ասում առանց ինձ, ոչ ուտում ա, ոչ խմում ա, ոչ նստում ա, ոչ վիրակ ենում։ Հիմա իմ մոտ այդ պահերն ա, երբ որ սկսել եմ վլոգներ վարել առանց ձեզ, ոչ նստում եմ, ոչ վիր եմ կենում, ոչ ուտում եմ, ոչ խմում եմ, իմ առօրյան ձեր հետ եմ կիսում, որը շատ հաճելի ա թե ինձ և թե ձեզ։ Արդեն լավ գիտենք միմյանց, սիրելի հետևորդներ ջան, որի համար անչափ շնորհակալ եմ բոլորիդ։ Իմ կոֆեն ուզում ա եփի, ես իմ բաժակը պատրաստեմ։ Ամանները լվացել եմ, էստեղ ա, կարելի ասել դեռ չեմ տեղավորել։ Ահա, լավ հասցրեցի կոֆե սիրուն, բարձրացավ, մի հատ էլ թողնեմ եփվի ու գնում եմ էլի միջանցքում նստեմ։ Մեղուների հետ որ աշխատում եմ, այդ օրերին ավելի եմ հոգնում, սիրելի հետևորդներ ջան, ինչքան էլ որ հաճելի է այդ աշխատանքը, բայց կռացած վիճակում եմ լինում մեծամասամբ, ավելի լարված եմ լինում եւ ավելի շատ հանգստի կարիք ա լինում ինձ, մանավանդ որ հիմա էլ պետք ա գնամ աշխատանքի։ Ուզեցի գալ ստեղ նստել, առավոտն էլ ոչ մի միրգ չեմ կտրել, նույնությամբ ստեղ ա, մինչև սա կհովանա, մի կողմ բերեմ։ Միրգը էս կողմ բերեմ, մի քանի միրգ կտրեմ։ Այսպես։ Սրանք ատամով կկտրենք, մի հատ տեսնենք այս տամբուլը ոնց ա։ Ջուրը գնաց անմիջապես, ավելի լավ ա անձեռոցիկ մոտեցնեմ ինձ։ Այս կողմից հարմար չեղավ։ Այս կողմ բերեմ։ Ինչե որ ինձ հարմար լինի, որ ձեռքս հեշտությամբ տանեմ բերեմ։ Ահա, շատ ընտիր ա։ Համ կարմրաթուշիկ ա, համ էլ ներսն ա կարմիր։ Այսենց սիրուն։ Ինքը ճոթ էլ կանչի, բայց հենց որ կտրում եմ դանակով, հեշտությամբ կորիզը դուրս ա գալիս։ Դեղցը կտրենք, նեկտարին կտրենք, տանձել կտրենք։ Սովոր ենք, չէ, որ տանձը միշտ աշնանն ենք ունենում, կտրում։ Սա իմ համար որպես նախաճաշ կլինի, նաև մրգերով նախաճաշելը շատ օգտակար ու կարևոր է։ Միրգը կտրել եմ, նոր անձեռոցիկ դնեմ, որ ստեղ տեղավորվի։ Այս դեղցը կտրեմ։ Ծիրանը բացեմ։ Այսքանը լավ է։ Մի հատ էլ շուրջս հավաքեմ։ Այս սենց ընտիր մրգերը կտրեցի, հիմա կոֆես կխմեմ, այս մրգերի բույրը տարածվել է արդեն։ Գումարած ծաղիկներս, որ այստեղ ա, մեկը հանեմ, մոտեցնեմ։ Այս նրբությունը, որ սենց իր թարմությունը պահում ա ու դեռ կպահի։ Եթե դուք էլ այս պահին կոֆե եք խմում, ապա բոլորիս մեր կոֆեն անուշ լինի, վայելենք եւ ամեքս մեր գործին անցնենք։ Աշխատանքից հետո կմիանամ ձեզ։ Աշխատանքից եկա տուն, Սիմանին սենց ա դիմավորում, փռվել ա տակ ցեմենտ բետոնին, արև կողանում։ Սիմոչկա, լավ ես։ Ինչ էլ տեղ ես պառկել ծաղիկների մոտ։ Ինչ ռոմանտիկա։ Հա, Սիմոչկա, ռոմանտիկ ես։ Այ պուպուշիկ։ Պուպուշիկ ծաղիկը ծաղկել ա, պուպուշիկ Սիման էստեղ արև կողանում։ Հա, մի հատ էլ լավ, երևում ա, որ երկար քնել ա ստեղ, պտտվեց էս կողմի վրա։ Էս ինչ խոշոր ա ծաղկել, իմ չինական վարդը։ Սիմա, ինչ է շուռումուռ գալիս։ Աշխուժացա՞ր, ինձ տեսար, հա, Սիմիչկա։ Վայ, ինչքան լավն ա այս ծաղիկը։ Մի հատ սրան նայեք էլի։ Մի քիչ հեռու գնամ, որ համ Սիման երևա, համ ծաղիկը։ Տերևների տակ ա, մեծամասամբ, այնքան խոշոր ա։ Չգիտեմ, որ կպչեմ, ինչ կլինի, չպոկվի, էլ ինքը շատ նուրբ է, իր այդ պոչիկը։ Այս կողքին են դեղին ծաղիկը, դե սրանք լիլիաներն են, այս մեկն է մնացել, որը որ ուշ է բացվել։ Հիմա փորձեմ նրան տերևների արանքից հանեմ։ Սիմա Սիմուլիա։ Այն մեկը, որ բացվել էր, այն արդեն թռոմել է։ Իրանք շատ քիչ են մնում թփի վրա։ Դրա համար էի մի քիչ զգուշանում, որ ձեռք չտամ, իրանց կյանքը շատ կարճ է, էլի, հեսա, լա սրա մեծությանը, ափովս մեկ է, ու հրաշք ա ուղղակի։ Հագուստս փոխեմ, անցնեմ հավերի մոտ։ Էս ինչ լավն ա եղանակը, ճիշտ ա, շատ ա շոգ, բայց դուր ա գալի։ Հագուստս փոխել եմ, Սիման էլ իր տեղն ա, հա, անընդհատ փոխում։ Մի հատ էն կողմ, մի հատ էս կողմ, պտտվում անընդհատ։ Որտեղ է, Սիմը չկա։ Էй։ Պս։ Լավ գնամ հավերիս մոտ, հիմա նրանք ինչ հորի են։ Մոշերը սևին են տալիս, չեմ կարող անտարբեր անցնել։ Սա միթը ծաղկել ա, մոշը հասել ա։ Ուխ, էս ինչ լավն ա, է։ Էս ինչ ա կպել, գնա դու։ Ստեղ էլ կա։ Մի հատ էլ էի տեսել, է։ Ոյ, մի հատ էլ տեսա, հեսա։ Ահա։ Բեր քո հավաք։ Ահա, մեկն էլ ստեղ ա։ Մեկն էլ վերևն ա, մեկն էլ ստեղ ա։ Հավերս, հավերս մնացին ծարավ, սոված։ Մոշով տարվեցի։ Մեկն էլ ընդեղ ա, հեռու ա, սիրելի հետևորդներ ջան, այ տեսակ։ Ահա, ինչ անեմ, ձգվեմ, պոկեմ, հազիվ ստեղ եմ։ Թե չէ մեկ էլ կտենամ, այդ մոշահավերն եկան տարան։ Ինչ եղավ, կորցրի, հա, հեսա։ Էս ինչ ա։ Էս ով ես, գնա դու։ Ահա։ Էդ էլ էդ։ Ես էլ ասում էի առանց լվանալու ուտեմ, բայց անպայման պետք ա լվամ։ Թե չէ ինչ միջատ ասես վրով անցա կենում, չէ՞։ Դաժե ծաղկած էլ կա։ Էկա, էկա, չալտիկներ ջան։ Ես տենց էլ գիտեի, որ դուք ջուր չունեք։ Ցմաքացրել եմ մաքուր։ Մոշը լվացի, ջուրը լցնելու ընթացքում մի հատ էս եմ ցույց տամ։ Էս ինչ ընտիր ա։ Մարգանցով կա եմ բերել, որ ջրին մարգանցով կա խառնեմ։ Բայց մի հատ մոշս անուշ անեմ։ Քեզ էլ տամ։ Չեմ տա, որ խնդրեք էլ չեմ տա։ Հեն որ ասում ա սաղ կոկորդովս գնաց, հե, այ տենց եղավ։ Թե ասում են մեջքովս գնաց։ Հավերս ծարավ են, կանաչ խոտ չունեն։ Էս ինչ պինդ եմ փակել։ Մի հատ ջրի մեջ մի քիչ մարգանցով կալցնեմ։ Ճիշտ այն տեղը նոր էի տվել, բայց մեկը մեկին չի խանգարում։ Երգեցեք։ Ահա։ Էս էլ էս։ Էնա իսկական վախտն ա, որ ամանն ցամաք ա։ Էստի դնեմ։ Էս ինչ փետ ա։ Էս էլ է իսկականը։ Էս փետով մի հատ խառնեմ։ Հիշում եք ճուտ վախտն ինչքան եմ տվել ձեզ։ Արդեն մոտ ինձ վերջացել էր, էլի, այս ընթացքում չէի տվել։ Գնացեք։ Առաջ ջուրը, ցորենը իրիկուն եմ տալու, մի խոտի վախտն ա։ Մի մտի ամանի մեջ։ Առնի ջուրը խմեցեք։ լատինացած, այս լատինամիջ կոչկա։ Պլպլին ա տալի։ Բայց մի աման էլ չեմ բերել, հվաքում չեմ։ Հիմի պետք է առաջին հերթին իրանց խոտ բերեմ տամ։ Խոտ իրաց անեմ, խոտ հնձեմ։ Լատենամ, էս որ կողքից եմ գնում բերեմ։ Այ, էսա հովն ընկնի համա, հա։ Խմեցեք, այ թե սիրուն մարկանց հովքի ջուրն էլ խմեցեք։ Ես եկա բաղջեն, գնում եմ խոտ հնձելու։ Բա, այսքան էլ սե լավ եկա, բայց էն օրվա փչած ժանգառը դեռ կենում ա պամիդորների վրա։ Հեսա, կապտին ա տալի։ Իրանք լավ վիճակում են։ Ես գիտե ինչ եմ անում, է։ Էն կողքին ծաղկել ա, էլ գնում չեմ էլի։ Գնալ տիմ խոտ հնձելու հավերս ճամփա եմ պահում։ Էս մնի զոխն էս ինչ այ ա հստացել է։ Շատ անձրև եկավ, թարսի պես էլ ջուրը գալիս ա։ Թեխի թարսի պես, ըհը, խնդրեմ։ Էնքան սե լավ ա եկել, ֆողը դեռ ճպճպում ա։ Էս էլ հրևանի շների ոտնատեղերն ա, ակտիվացել են։ Էս է վախտերներն ա եմ տալիս իմ շներին, որ մնին էլ ա մոտ չի թողեին։ Խոնավ ա գեդինը։ Արած դրածս լավն ա, վենձանում ա։ Օ, էն օրվա թորխելուց հետո բիբարնին էլ են ակտիվացել, սիմինտնին էլ են ակտիվացել։ Ներքի Երևանս էլ բաղջեն հնձում ա այն գործիքով։ Սաղ տարին անձրև, սաղ տարին խոտ, օ, վարունգնին էլ ա խոժոռացել։ Էս ա սրանք էլ բոյ կքաշեն, պահ, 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 ստել ա գեդինը խոնավ, սրանց սոր կարալ չեմ ջրեմ։ Ռեհաններս մի հատ մոտեցնեմ, բոյ են քաշել, ձմերուկները, էս մի վարունգը որ, պահ, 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 լոդիները, ստել ա խոնավ։ Դավա լոբիները դուրս են գալիս։ Լոբու արխի միջովն եմ գնում, էս միջի կռնովն էլի, դες կարելի ա։ Իսկ որտի որ լոբին ցանել եմ, իրեք-իրեք ցանել եմ, դուրս են եկել համա թե աչքիս մի ղայդի, ես իմ, թե նոր տերևը դուրս կգա, գիտեմ ոչ աչքիս մի ղայդի, էն չի։ Էս իրա լոբու շաքիլներն ա, ինձ թվում ա տերևն էլ էսա դուրս կգա էլի, բայց քանի որ տեղ-տեղ կա, հեսա տեղ-տեղ կա տերևը, էս կողքին ավելի լավն ա, հեսա գեդինը սենց խոնավ ա, էս իմ ոտնատեղերն ա, դե ֆողը որ փորած ալում, փափուկ ալում, ոտքում եմ թե չի անց կենալու մար, էն ա հմի էլ, ըհը, տեղը փոս ա ընկնում, սենց սիրուն, մի հատ սենց մտիկ անենք, էլի։ Հովն ընկնում արդեն կամաց, գնամ խոտ հնձեմ, ամբեր էլ կա։ Ես գնում եմ այն մի կուռը, քանի որ ընդյան իմ հավերի մա խոտ հնձել, խնձորնին գնալով մեծանում են, շատ լավ ա։ Օ, այն օրվա փոթորիկը իրա հետքը թողել ա։ Ես էլ վերևից մտիկ եմ անում, տենում եմ ստի մի բան են չի, ճուղ կա կոտրել։ Կարալյոկի ծառն էլ փուխ ծառ ա։ Բա, վրին էլ էս ինչ շատ բերք կա, ափսոս։ Էն օրը կարգին կարացի որ ցոգոլնին շանս տամ, էն ա հմիսայ ռևում ա էլի, թու հա։ Եկել ա վեր գցել սայ։ Դե փուխ ա էլի էս ծառը, դրա մա էլ սիրում չեմ։ Այ խնձորի ծառը, որ էն օրն էլ ձեր հետ էս հաչենին տվի, փոթորիկը սրան կարացել չի բանանե։ Համ էլ խնձորի ծառը պինդ ա էլի։ Լես ինչքան կա։ Թու, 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 ասել մեր բաբոյին։ Հա, սիրելի հետևորդներ ջան, մի տեղ շահում ենք, մի տեղ կորցնում ենք։ Էդ ա կյանքը։ Մի տեղ եք իրար կողքի ա։ Էս մի ծառի ճուղքը հերվար ա, ճուղքը վեր անգել, էս էլ էսքան բերքով լեցուն, կապ չունի էլի, որ սարի եմ տվել, նա սարի տալու էլ չի, վերևից նա վեր ընկել։ Ահա, լավ ու վատը իրար կողքի, բայց թե էլ ածն Աստված օրհնի, Հես ավրին էլ կա ահագին։ Այսենց, այսքան մեծացել է։ Այս ծառը շատ ա թուխ։ Այն որ ասում ա մատով դեռ չկպած, կոտրվում ա։ Գնամ դե խոտը հնձեմ, հավերս ճամփա եմ պահում, գերանդին բերել եմ արդեն ըտի ա, ստի տեղս լավը չի, լագանը ձեռիս ա։ Արդեն սկսեմ հնձելը, ստենտ իմ հնձես այ։ Էս որ կողքից գնամ սկսեմ։ Ստել ա մի քիչ թիգուտը վերտեղ, սրել է դե օրհներ ջան, բայց էս ինչ մատղաշ քոլու քոլոշ կա հավերիս մար։ Պրոստը հարցն են ա մնել, որ էն ձենը որ գալիս ա, երևի ձեզ նեղացնելիս կլի էդ աղմուկը, ես եկին անեմ հնձեմ հլա, մարդիկ են նրանք էլ իրանց գործն են անում։ Դրա էլ էդ երգը հորին է եղել են, որ ասում ա, ամեն մարդ իր դարդին, ինչպես իրեն ու բարդին։ Կարալյոկներս, կարալյոկներս, այս ծառը, սիրելի հետևորդներ ջան, էլ եմ ասել, հիշեք, այս էլ կպավ, այս էլ կպչիկն ա, հլա դեսը, աղվեսա խոտն ա։ Ահա, սկսեմ հնձելը։ Այս ծառը մեր մայր ծառն ա Կարալյոկնում, ամենառաջ այս ծառն ենք ունեցել։ Բայց մի լա գործ անեմ է, հավերս ճամփա եմ պահում։ Հարևաններս գործիքով են հնձում, ես էլ իմ գերանդվովը հնձեմ, ես էլ իմ գործիքն ա։ Ոչ պակասն ա որ։ Ոչ բենզին ա ուզում, ոչ գազ ա ուզում, ոչ տոկ ա ուզում։ Բայց տոկ եմ ասում, սիրելի հետևորդներ ջան, երևի ձեզ էլ կլի հանդիպած էլի, ռեկլամ են անում, այ սա տեսակով է ետ կպավ։ Մասկի էլ եմ հագել, որ վաղ չեն եմ գալիս, ճիշտ ա շոգ ա, բայց մասկի էլ հագա։ Բաց թող։ Ահա, կպավ սաղ ոտներիցս։ Էն ինչ ուզեի ասեմ, հա։ Ուրեմն դե գիտեք, չէ, որ սղոց ունեմ տենց մարտկոցով, տենց դնում ենք ակումուլյատորը, դնում ենք զարյադկի ա գալի, գործ ենք անում։ Դրանից շատ գոհ եմ, հմի աչքովս անգել, որ տոչնի դրա նման մարտկոցով, այսինքն ակումուլյատորով գերանդի կա։ Դե սենց գերանդի չի էլի, խոթնձելու սարք ա ակումուլյատորով։ Մտքից դրել եմ դրանից էլ ձեռք բերեմ։ Լավ էնա։ Բայց թե էս էլ դեն չտին գցել էլի։ Էն որ հին կոշիկը դեն են գցում դեռ թազեն առաջ չեն ելում, է, դե հենց չտիմ անել։ Հենց որ կունենամ, էս էլ կեղեմ, միտեղ թառ կանեմ պատվալումը որպես հուշ։ Դե հնձեմ, հնձեմ։ Սենց եմ անում, որ թեստի կա, չեմ ես սոր անեմ էլի, խոտի պես են, որ գնում են խոտ հարկ, հետո խոտ են հնձում, սենց ստի չի էլի, այսքան տեղից է մի լագան խոտ տիմ հնձել, հավերիս տամ։ Ահա, վախ փախտել է, տա ձենը կտրում ա, լավ ա էլի, ես էլ իմ գործն անեմ, որ ձեր հետ զրից անել, իս էլ դուք էլ իմ ձենը քաղցր լսեք, այս թռչունների երգը, հենց էլի, շատերը քաղաքում եք ապրում, սենց բաները սիրով եք նայում, որի համար շնորհակալ եմ բոլորիդ, սիրելի հետևորդներ ջան։ Սեցի։ Տարբեր տեսակի, տարբեր սորտի բաներ կա ստի։ Ավերս կտուցներն սրանք ճամփա են պահում։ Այ շոգ ա։ Իրացել ավելի։ Էս աղվեսա խոտն էլ են լավ ուտում, դրա տերևը։ Մի քիչ էլ էս կռան երեսից, հա, հետո ալում է։ Այսինքն, պիտի նա քոլեր կասայ։ Էս էլ տքնա քոլ։ Էս Ասմիր, էսն էլ հնձենք, էն պրանն էլ կա կթնաքոլ միշտ։ Ամեն ծառը չաշկեն բաց կլի։ Չորի վրիցն էլ են կծում։ Սքան հերիք ա։ Հերիք ասելով, էս պահին էլի, ու էս ինչ անհարմար է սա հենց։ Ուզում չեմ, է, ճղնեն ձեր տամ։ Անգամ որ մի էս տակովն անցկենամ, մի քիչ ասենք, նենց անցկենամ, կպչի իրանց նախ կոտրվող ա։ Լավակ եմ։ Սիրուն բաց են, ծառից չաշկեն։ Լագոնն էլ կռանն ա, բերեմ լցնեմ։ Վերանդիս էլ ստի դնեմ, որ մի հատ էլ դին գալ հնձել։ Էս պահին էդ հերիք ա։ Էս էլ իմ ծակ լագանը, անծակ դուշմանն էլի։ Դուշմանը թշնամին ա։ Ես էլ ա թշնամի չունենանք, սիրելի հետևորդներ ջան։ Թշնամի ունենալը լավ բան չի։ Հաշտ ու խաղաղ ապրենք։ Թումանյանն ա, չէ՞, ասել իր ժամանակին։ Հաշտ ու խաղաղ մաքուր անցնենք մեր բաժինի կյանքը։ Թեթև անցիր, հանգիստ անցիր։ Այ այդպես։ Այ, ախ, շատ Տեր Աստված, էս էլ արի։ Էս տանեմ տան սրտախաղաղ լին հլա։ Էկա, էկա, հավիկներ ջան։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, պարզաբանեցի, որ մնի տեղը մի քանի հատ գործիքով, այսինքն, դե մեծ բաղ ունեն այդտեղ հարևաններս։ Հա, հետո մի քանի հոգի եկել են, որ միանգամից պրծնեն այդ գործը։ Ես փախչում չեմ կարա գործ անել, իսկ ձեզ միանամ։ Ստեղ ախ եմ քիչ հեռու եմ ընկել, ասի խոտն էլ ձեր հետ տամ։ Համ էլ ասեմ, որ այդ վիճակն ա։ Վրա տվին, վրա տվին։ Սովել եք։ Պատրաստ ունեի ոչ, էլի որ անձրև էր եկել, պատրաստ ունեի ոչ, անձրև էլ ասում եմ, փոթորիկը թողած։ Այստեղ փառք Աստծու էտա, կարկուտ չեկավ։ Լավ է սա խոտը։ Ինչ էր ակտնաթորս, հեսա։ Դե չլիքն ա սենց թե նենց, էս սենց եմ ուզում դնեմ, որ սիրուն էլի։ Բայց եկավ։ Էս էլ ռանը։ Պահ, պահ, պահ։ Երեք հոգի են, երեք հոգով այդ գործիքով հնձում են։ Էլ հասցրիր կպչես, էս ահա էս կմշակենք էս։ Քրթքրթալ է կերեք։ Ա, ի վախ, որ ես վախում։ Սիրելի հետևորդներ ջան, ես գնալ դիմ էլ դիմ հնձել, էլ դիմ գործեր անել, բայց արդեն առանց ձեզ։ Նաև ասեմ, որ ճուտիկների տեղը պետք ա մաքրեմ, ստի։ Եթե մի քիչ հանգիստ լի դրությունը, այդ մի գործով ձեզ կմիանամ։ Գնացի։ Ինչ այլ եք ուզում։ Դեն մեր ճամփա եք պահում։ Սիրելի հետևորդներ ջան, շատ ժամանակ անցել։ Ես էլ շատ լիքը գործեր եմ արել։ Այդ հնձող մարդիկ գնացին ու այդ աղմուկը էլ չկա։ Հովն ընկել ա լավ, ես էլ լավ գործեր եմ արել։ Բերել եմ այդ դրանք, ումն են կրանն էլ եմ տվել, կերել են։ Դե որ էլ են ճամփա պահում, էս էլ տամ էլի։ Էլ ուր եմ կենում։ Հետո նոր անց կենամ արդեն ըտի գործանելու։ Էլ ոչ մի խանգարող ձայն ձուր չկա։ Էս մի հերթը մի քիչ քիչ տամ։ Այն մնացածն էլ որ թառ կլին, թառից ետը կտամ։ Որ ռադը շուտ ուտեն արդեն։ Ուզում չեմ էլ, իստի անտեղի մնա։ Ամել լատին ամ էլի իրանց չափը ինչքան ա։ Գնամ տուն մի հատ սառը ջուր խմեմ, հետո գամ ստեղ ճուտիկների տեղը սարքեմ։ Անց եմ կացել ճուտիկների տարածքը մաքրելուն, սիրելի հետևորդներ ջան, մեմ են խոտադուս եկել, ճիշտ ասած եմ են պիտոն արած ա, բայց թե սերմը մի տեղ մի պուճուր ֆող ա գտնում, արդեն իրան տեղանում արմատակալվում ա, մոլախոտին էլ էդ ա պետքը, ինքը իրան աճացնում ա։ Մի քիչ քոլոքոլոշկա էդ կմաքրեմ, լապատկեն էլ եմ բերել, որ ասենք քերելու տեղեր էլ կա, էլի հեսա լապատկեն բերել եմ։ Էդ էլ կմաքրեմ, մի հատ էլ կավլեմ, պատրաստ կլինի ճուտիկներիս տեղը։ Իրանց բերելու պահով ձեզ կմիանամ։ Ստեղ առանձնակի հետաքրքրություն չկա էլի, որ այս գործով էլ ձեզ միանամ մինչև վերջ, սիրելի հետևորդներ ջան, ընդամենը պետք է մաքրություն կատարեմ։ Այս դուռը որ երևում ա, ձեր տեսադաշտում մտեղ էլ ա մեծ գոմ, ու ճուտիկներս ըտեղ կքնեն գիշերը, տարածքը մեծ, մաքուր, ստեղ էր որ մաքրելու էր, դրսում մնացել էր սենց մաքրելու, մեկ-մեկ եկել եմ ստեղ էլ եմ այդ խոտերը պոկել տվել հավերին, էլի աճել ա։ Դե ես անցնեմ գործի, նոր իրիկունը գիշերով ճուտիկներին տեղափոխելիս արդեն հնարավորինս կմիանամ ձեզ։ Անցնեմ գործի։ Թուխսի ջան, քնել եք, եկել եմ ձեզ նոր բնակարան տանեմ։ Փորձեմ։ Ջրամանը վեր եմ կալել, որ հեշտ ելնեմ։ Ստեղ էս ամանը դնեմ։ Ճուտիկներին ստեղ եմ լցնելու, սիրելի հետևորդներ ջան։ Լատենան ոնց կստացվի։ Խելոք ես, չէ՞, դու, պուպուսիկ։ Եկեք լա, գնում ենք նոր տուն։ Եկեք։ Գնա։ Ճուտիկներին սենց հատ-հատ հանելու եմ։ Արի, իզի շտակիկ։ Լատինակ մի հատ սենց։ Լնես տոտիկներին։ Տոտի, տոտի, տոտիկ։ Եկեք։ Եկեք։ Հերթով չփախչեք։ Հա։ Սիչ։ Ա, Թուխսի ջան, ապրես որ դու թեց խելոք ես։ Կարող ա գա ստեղ, ուզենա ստեղ ծվարանի, այն ավելի հեշտ կտանեմ։ Արի, արի, դե հերթ քուննա։ Արի, ի ճուտիները։ Դե արի։ Սիրելի հետևորդներ ջան, այսպիսով ավարտեմ վլոգս։ Արդեն տեսաք, որ տեղափոխում եմ ճուտիկներին, մի քիչ էլ Թուխս մայրիկին ինձ ենթարկեմ ու արդեն տանեմ նոր բնակարան։ Ակտիվացար։ Այսենց, դե որ լույսը միացրած է, արդեն ակտիվացան։ Բարի գիշեր բոլորիդ։